ونجان يس امريكان يغازم يفهيرن كيچ مساقف كهسكنم كرنا بدهي ور نرغيات من پن مچه هسكنم هوكيس اخر من چف تومس ارا تورس يغاف هوكيس يس ميكيچ وادم لسوم هوويك جان اساق انگاجس سانجو يا تاليس ورغم ديماتي شاركم نستم كروغا ننز كوراس تاستراكاتس نستاغامتس تمكا تاغامتس Բերաջան պարիվ է Ռուսաստաններից հրաստովցի աղբերներով ուզում ենք գանք ներգայացումը նայենք վերջում է կեզի ռաստ գանք Ռուսաստովցիքով Բերոստե հենց է տորն ենք գալու էլ է ասիք կեզի կուրսի պայենք մեզի տոմսեր պայեք Ժորջան ասեմ իմանաք ներկայացմանը խոսելու եմ պարզ ու հասկանալի հայերենով ձայնը ոչ այնքան ցածր լինելու որ չլսեք ոչ էլ այնքան բարձր որ էլ երբեք չլսեք իսկ ռաստովցի ախպերներին էլ ասեմ որ դաստով տոմսեր չեն կարող պահել ինքներդ մտեք օնլայն կասաները եւ ամրագրեք բրոնյա արեք էլի սիրով կսպասեմ ձեզ բոլորի օգոստոսի 3-ին Սունդուկյան թատրոնում